Իսկ ինչ կանեիք դուք, եթե վաղը ձեզ գային ու ասեին, որ ձեր լոգախցիկներում պետք է տեղադրվեն անվտանգության տեսախցիկներ։ Պետությունը ասում են ստեղծվել է մարդկանց պաշտպանելու համար, այդպես է գրված գրքերում, դա են սովորեցնում համալսարաններում ու հենց դա էլ ասում են միշտ քաղաքական գործիչները։ Մարդը որպես անհատ իր ազատությունից որոշ չափով հրաժարվում է, որ պետությունը ապահովի կարգ ու կանոն, անվտանգություն, արդարություն։ Սա հենց հասարակական պայմանագրի դասական գաղափարն է, ինչպես նկարագրում էին Հոբսը, Լոկը կամ Ռուսոն։ Այսինքն պետությունը որպես մեծ պաշտպան պարտավոր է լինել արդար ու դրա պատճառով էլ մարդիկ չպետք է վախենան միմյանցից ու չպետք է դառնան նաև անպաշտպան, պետությունը պետք է պաշտպանի մարդկանց, բայց իրական կյանքում ինչպես հաճախ է լինում, այդ հասարակական դաշինքը խախտվում է, երբեմն պետությունը, որը պիտի պաշտպանի մարդու անձնական կյանքը, սկսում է միջամտել հենց այդ կյանքի ամենանուրբ հատվածներին, անվտանգության անվան տակ կարող են տեղադրվել տեսախցիկներ ամենուր, փողոցներում, գրասենյակներում, լոգարանում ու նույնիսկ ձեր տան պատերի ներսում։ Ու ահա մի օր այդ տեսագրությունները կարող են հայտնվել համացանցում։ Մարդիկ, ովքեր վստահել էին պետությանը, հանկարծ հայտնվում են առանց պաշտպանության իրենց մերկացած արժանապատվությամբ։ Քաղաքական տեսության շրջանակներում սա ցույց է տալիս պետության վտանգավոր վերածնունդը։ Պաշտպանից պետությունը վերածվում է վերահսկողի։ Այն նույն Լևիաթանը, որ Հոբսի մոտ պետք է պաշտպանի մարդկանց միմյանցից, հիմա պաշտպանում է պետությունը քաղաքացիներից, պաշտպանելու փոխարեն հսկում է, չափում է, հետևում է, հավաքում է տվյալներ, վերահսկում է մարդու շարժը, խոսքը ու նույնիսկ ձեր մտքերը։ Սա արդեն պաշտպանություն չէ, սա վերահսկողություն է։ Հսկողություն է, երբ որ պետությունը վերածվում է մեծ եղբոր, Օրուելի աշխարհից։ Գուցե վաղը նոր օրենք էլ ընդունվի, որը պարտադիր կդարձնի, որ բոլոր լոգախցիկներում ու լոգարաններում տեղադրվեն անվտանգության տեսախցիկներ, իբրև օրինակ ահաբեկչությունից պաշտպանվելու համար։ Իսկ հետո, երբ այդ նյութերը կհայտնվեն սոցիալական ցանցերում, նույն պետությունը կասի. մենք քննություն կանցկացնենք, բայց արդեն ուշ կլինի։ Մարդը այլևս չի հավատա իր պաշտպանին։ Քաղաքական տեսաբանների խոսքով, երբ պետությունը չի պաշտպանում մարդու հիմնարար իրավունքները, այսինքն մասնավոր կյանքը, ազատությունը, արժանապատվությունը, այն կորցնում է իր լեգիտիմությունը։ Պետությունը դադարում է լինել մեր պետությունը ու դառնում է ինքն իր համար գոյություն ունեցող մեխանիզմ։ Նույն տրամաբանությամբ էլ ոստիկանները դադարում են լինել մեր ոստիկանները, երբ որ չեն պաշտպանում մեզ, ու ցավոք սրտի հասարակական գիտակցության մեջ ոստիկան տերմինը սկսում է փոխարինվել մենտ կոչվածով։ Այդ դեպքում պաշտպանությունը այլևս արժեք չէ, այլ պատրվակ իշխանությունը պահպանելու, վերահսկելու, վախներշնչելու համար։ Եվ ահա ի վերջո հարց է ծագում. արդյոք մենք ուզում ենք պետություն, որը մեզ պաշտպանում է, թե պետություն, որը մեզ վերահսկում է։ Եթե ձեզ թվա, թե տարբերությունը փոքր է, դուք իրականում չեք պատկերացնում ազատության ու ստրկության սահմանը։ Պետությունը պետք է պաշտպանի ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Եթե պետությունը չի պաշտպանում մարդկանց, այլ վերահսկում է նրանց ու երբեմն շանտաժի է ենթարկում ու նրա հիմնական ֆունկցիան ձեզնից հարկեր հավաքելն է, ապա ձեզ այդպիսի պետություն պետք չէ։ Իսկ դուք եթե ուզում եք լինել տեղեկացված, հետևեք Օրագիր Նյուզին։ Ցտեսություն։